Շնորհակալություն, պարոն Ղազինյան, ես ձեզ 4 հարց ունեմ, աշխատեմ տեղավորվել։ Ձեր առաջին զբաղեցրած պաշտոնը ՀԵՑ-ում եւ քանի տարեկան եք եղել։ Երկրորդը, ամենացածր աշխատավարձը ինչքան ա եղել ՀԵՑ-ում եւ top management-ի աշխատավարձի հետ բազմապատիկը ինչքանով ա տարբերվել։ Երրորդ հարցս, որքան դիվիդենդ ա ստացել Տաշիր գրուպը ՀԵՑ-ը ձեռք բերելուց այս կողմ, արդյոք այն ստացել է մոտավորապես 60 միլիոն դիվիդենդ այս ընթացքում, եւ նաեւ անդրադառնամ այն հարցին, որը պարոն Ֆարմանյանի քննարկման ժամանակ էլ եմ անդրադարձել, դա շահերի բախումն է, քանի որ Տաշիր գրուպը դուք այսօր ներկայացնում եք մի քաղաքական ուժ, որը ակնհայտ փոխկապակցվածություն ունի Տաշիր գրուպի հետ։ Եւ Տաշիր գրուպը բացի ՀԵՑ-ից տնօրինում է, լավ, այն հիմնականները ասեմ, հա, Հրազդան Ջեկը, Սևան Հրազդան հեկերի կասկադը եւ այլն, այսինքն մեկը չի, նաեւ արևային կայաններ ունի, հա, Տաշիրի հետ փոխկապակցված, այսինքն կան այս էլեկտրական էլեկտրաէներգիայի հետ կապված օրինակ այս ենթակառուցվածքները։ Ես ուզում էի իմանալ, ճիշտն ասած, որքանով անաչառ ա լինելու ձեր մոտեցումը որպես հանձնաժողովի նախագահ այս հարցերը քննարկելիս, ընդհանրապես էներգետիկ ոլորտի հետ կապված որևէ օրենսդրական նախաձեռնություն քննարկելիս եւ այլն։ Խնդրեմ։ Արձագանք։ Եղել եմ 25 տարեկան, երբ ընդունվել եմ ՀԵՑ աշխատանքի բանակից գալուց հետո։ Առաջի աշխատանքս եղել է խոշոր սպառողների սպասարկման տնօրենության փոխտնօրեն, աշխատավարձս եղել է 200 000 ՀՀ դրամ։ Աշխատավարձի աճը տեղի է ունեցել պաշտոնական աճով, պաշտոնեական աճով, վերջի աշխատավարձը ասեմ։ Տիկին Վարդանյան։ Ճիշտն ասած, չեմ կարող այս պահի դրությամբ ասել, որովհետև տեսեք, մեզ մոտ համենայն դեպս նյութական պատասխանատուների մասով եղել է երկու կտոր աշխատավարձ։ Եղել է հաշվի նյութական պատասխանատու են, ամենամսյա պարգևատրում է եղել, այսինքն աշխատավարձը եղել է մոտավորապես 50%-ը, հաջորդ 50%-ը տրվել է ըստ իր որպես նյութական պատասխանատու կատարած աշխատանքի։ Ես հասկանում եմ դուք ինչ եք ուզում, բայց ես ունեմ այսպիսի բնավորություն, եթե մի բանը 100% չգիտեմ, չեմ ասում։ Ինձ թվում է դա ինչ չգիտեմ։ Հիմա դրանից ավել բան չեմ կարող անեմ։ Կարող եմ ճշտել ձեզ առանձին ասել, տիկին Վարդանյան, դիվիդենտի հետ կապված 7.5 տարի դիվիդենդ չի ստացել սեփականատերը, հաշվի առնելով, որ ընկերության վիճակը մյուսը եւ որպեսզի նաեւ ինչ որ չափով, ես չգիտեմ, շատ դեպքերում կառավարիչը կամ մյուսները այդ առևտրային գաղտնիքներ, մյուս, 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 չգիտեմ, պարոն Վարդևանյանը ճիշտ կասի, որն է մտնում այդ գաղտնիքի տակ, բայց ամեն դեպքում այդ կանխավարկածից առաջնորդվելով թվեր չասեմ, բայց սեփականատերը ստացել է դիվիդենդ, իր ունեցած դիվիդենտի շատ փոքր մասը։ Հիմա գիտեք, շատ հեշտ է գալ ասել, որ դու սնանկացած բիզնեսը վեր ես կալել չունենալով որևէ ակնկալիք այդտեղից, ընդհակառակը, ես միշտ եմ չէ ասել, ինքը ինձ հետ զրույցում ասել է՝ Դավիթ, հնարավոր է 0-0 կանգնացնել։ Պարզ։ Եվ այդտեղ ունենալով շահույթ, իմիջիայլոց նորից անդադ կրկնում եմ, ես տվյալ սուբյեկտի անունը չեմ ուզում անդադ այսպես տամ կամ բան անեմ, բայց ամեն դեպքում դուք կարող եք հանգիստ ճշտել, ինչքան դիվիդենդ ունի այս պահին ստանալու, ինչքան է ստացել։ Չէ, ես չեմ կարող դա ասել, որովհետև իմ անձնական կարծիքով դա առևտրային գաղտնիքի խախտում է, բայց ինչքան որ ստացել է, ստացել է իրավունք ունենալիք, ստանալիքի շատ փոքր տոկոսը։ Հիմա ինչ վերաբերում է Տաշիր ընկերությունը ունի բազմաթիվ ակտիվներ էներգետիկայի ոլորտում, իմիջիայլոց դա եւս ձեզ ասեմ, որ այդ ակտիվների ձեռքբերումը միանշանակ պետության կարգավորման տակ է, այսինքն պետությունն է դա թույլ տալիս ինչ որ մեկին, ինչ որ մեկին վաճառելուց, կարծում եմ դա ողջունելի է, եւ եթե կա խնդիր, ընդամենը պետք է ստուգես, հասկանաս, եթե ամբողջը իրար հետ է ինչ որ համակարգ ստեղծում է, թե չէ, վատ առումով, իսկ միգուցե լավ առումով է աշխատում մեր պարագայում, համոզված եմ։ Եվ մի բան էլ 15 վայրկյան ընդամենը, ուրեմն բեցը, որը ՏԿԵՆ-ի տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության տակ է, 2016 կամ 17 թվականին ամբողջությամբ մինուս վիճակով Տաշիր գրուպը վերցրել է կառավարման, արդեն պլյուս լինելով հանդերձ, պետությունը ձեր իշխանության օրոք եկավ վերցրեց եւ ունեցանք միլիարդավոր այդ պրոբլեմները, որի մասին դուք ցավոք չեք բարձրաձայնում։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Ղազինյան, ես պատասխանները ինձ համար թերի են, կներեք, որովհետև որևէ մեկին կոնկրետ պատասխան չտրվեց։ Ինչ վերաբերում է նրան, որ Տաշիրը սնանկացած վիճակում վերցրել է Հայաստանի էլեկտրական ցանցերը, ներողություն, այս մոտեցումը ինձ համար անհասկանալի է։ Երաշխավորված այսքան հաճախորդ ամբողջ Հայաստանը վճարում է բանը հեցին գումար, այդ մասով ինձ համար վիճելի է այս հարցը, բայց մի բանի էի ուղղակի ուզում արագ անդրադառնալ, պարոն Ղազինյան, ես նաև ուզում եմ անդրադառնալ ձեր այդ մոտեցմանը, երբ դուք ասում եք, որ գիտեք, ինձ միևնույն է, դուք ինձ կընտրեք, չեք ընտրի, չեմ խնդրելու, չեմ եւ այլն եւ այլն։ Պարոն Ղազինյան, ինձ օրինակ միևնույն չի, ես ձեզ կընտրեմ, թե ոչ, որովհետեւ ես այստեղ պատասխանատու եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացու առջեւ։ Եվ ես այս հարցին չեմ մոտենում անձնական տիրույթում եւ կարծում եմ, որ իմ բարի խորհուրդը զուտ այս մոտեցումը բան անել, որովհետև երեկ նույն մոտեցմամբ պարոն Ֆարմանյանն էր խոսում իր պաշտոնի վերաբերյալ, այստեղ մենք անձնական հարցեր չենք լուծում, սա անձնական տիրույթ չի, սա պատասխանատվություն է հանրության առջև։ Շնորհակալ եմ։ Տիկին Վարդանյան, շնորհակալություն հարցի համար, ինձ որ տպավորություն է, որ ձեր ինֆորմացիայի միակ աղբյուրը ստեղ կանգնած Դավիթ Ղազինյանն է։ Հավասիկ ոչ։ Ունեք բազմաթիվ հնարավորություններ, բազմաթիվ։ Ես ձեզ կարող եմ անգամ առանձին տալ այն պետական մարմինների անունները, որտեղից կարող եք ճշտել, թե հեցը ինչ վիճակում էր գտնվում։ Ով է մուծել, ով չի մուծել, ինչ է այդ վիճակում, կներեք, բայց հարցը Տաշիր գրուպին չի։ Ճշտեք, խնդրում եմ, եւ դուք կհամոզվեք, որ 3 ամսա պարոն Բաբկեն Թունյանը նստած է, կարող է հարցումներ անել որպես տնտեսական հանձնաժողովի նախագահ եւ իմանալ։ Ինչ վերաբերում է, որ ես ասում եմ չեմ խնդրի, չեմ հորդորի եւ այլն, դա ունի, այսպես ասած, նախապատմություն։ Այստեղ եղավ մի երկու անգամ, ասվեց, որ եթե մենք չընտրենք, չեք լինի եւ այլն։ Ես ընդամենը ավելի առաջ գնալով, որպեսզի դուք ինձ այդպիսի բան չասեք, ես ընդամենը ասացի, որ չի լինի, չի լինի, հիմա ինչ ասեմ։ Ազնիվ մարդ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։